Երգչուհի Քրիստինե Պեպելյանը վերջին տարիներին բավականին ակտիվ է սոցարտակներում։ Այս անգամ նա Instagram-ի story հատվածում տեսանյութ է հրապարակել, ցույց տալով, թե ինչպես է որդին իր համար երգում։ Նշենք, որ երգչուհին հաճախ է հարց ու պատասխան կազմակերպում հետևորդների հետ, որի շրջանակներում հետևորդներին հետաքրքրող հարցերին պատասխանում է Քրիստինեն։ Այս անգամ հետևորդեց մեկը հետաքրքրվել է արդյոք երգչուհին մտադրություն ունի վերադառնալ Հայաստան, թե ոչ, ի պատասխան բազմաթիվ նմանատիպ հարցերի Քրիստինան նշել է, որ այս տարի անպայման գալու է։ Երգչուհին անկեղծացրել նաև, որ սիրում է այն վայրը, որտեղ հիմա ապրում է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին «Սեղմեք» զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թեպերի, որով այնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։